Բարի երեկո, դուք դիտում եք օրդրատվական ծրագրի հիմնական թողարկումը, կարևորի մասին նախ համառոտ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են կրակի դադարեցման պայմանավորվածությունը Արցախի սահմանում, իրադրությունը մնացել է հանգիստ։ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նիստում Հանրապետության նախագահի առաջարկը հեռուստամարաթոն 2016-ի ծրագրումներ առել ապրիլյան պատերազմից տուժած Արցախի բնակավայրերի վերականգնումը ընդունվել է եւ ընդգրկվել 2016 թվականի հեռուստամարաթոնի ծրագրի մեջ։ Արցախի կրթօջախներում այսօր հնչել է վերջին զանգը։ Այսօր դպրոցին հրաժեշտ է տվել 1375 ավակ եւ 2038 հիմնական դպրոցի աշակերտ։ Իհեճուկս ամեն ինչի գալ ու վերջին զանգի հողանջները լսել հարազատ դպրոցում կամ խաղակյանքին վերադառնալու խորհրդանիշ առողջությունը։ Թեկուզ այս դժվար իրավիճակում կարողացանք այսպիսի միջոցառում կազմակերպել։ Դպրոց ավարտելուց հետո մենք գնալու ենք բանակ, ծառայելու ենք տղամարդավարի։ Բերքահավաքից առաջ գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը թարմացնում է գյուղտեխնիկայի պարկը, ներկրված գերմանական արտադրության 6 կոմբայնները տրամադրվում են հողագործներին։ Մայիսի 26-ի լույս 27-ի գիշեր Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում իրադրությունը մնացել է հանգիստ։ Հակառակորդը կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում խախտել է տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից որոշ ուղղություններում, օգտագործելով նաև դիպուկահար հրացաններ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը պահպանել են կրակի դադարեցման պայմանավորվածությունը և շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Հայ-ադրբեջանական պետական սահմանագոտում եւս օպերատիվ իրավիճակը շարունակել է մնալ հանգիստ։ Հյուսիսարևելյան հատվածում արձանագրվել են միայն ադրբեջանական կողմից տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից արձակված հատուկենտ կրակոցներ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերն ամենօրյա ռեժիմով վստահորեն իրականացնում են առաջադրված խնդիրները։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանն այսօր Երևանում մասնակցել է Հայաստան համահայկական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նիստին։ Նախագահ Սահակյանն Արցախի ժողովրդի և Իրանունից խորին երախտագիտությունը հայտնել ողջ հայ ժողովրդին, Մայր Հայաստանին և Սփյուռքին Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավորությամբ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի ծանր օրերին Արցախի Հանրապետությանը սատար կանգնելու համար։ Բակո Սահակյանն ընդգծել է, որ հայ ազգն ունի յուրահատուկ մի ունակություն համախմբել ճակատագրական պահերին և լուծում տալ համազգային կարևորագույն խնդիրներին։ Նախագահն առաջարկել է հեռուստամարաթոն 2016-ի ծրագրում ներառել Արցախի ապրիլյան պատերազմից տուժած բնակավայրերի վերականգնումը։ Առաջարկն ընդունվել և ընդգրկվել է 2016 թվականի հեռուստամարաթոնի ծրագրի մեջ։ Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամներն ու տեղական մարմինների ներկայացուցիչները հայկական երկու հանրապետությունների անկախության 40-րդ դարյա կենսագրության 25-րդ նիստը հարավիրեցին այսօր, որն էլ տեղի ունեցավ ապրիլյան պատերազմի հետիրողությունների պայմաններում։ Այն էլ նոր հրամայականներ ու մարտահրավերներ է թելադրում համահայկական կառույցին։ Նախքան դրանք քննարկելն ու ընդհանուր ուղենիշներ ընտրելը, նիստը վարող Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահ Սերժ Սարգսյանը բազմամ խոսքում ներկայացրել է օրակարգային հարցերը։ Նիստը մեկնարկել է օրհնության կարգով, ինչպես նաև ներկաները 1 րոպե լռությամբ հարգել են հայ կաթողիկե եկեղեցու Ներսես Պետրոս 19-րդ պատրիարքի հիշատակը, ով այս տարի հեռացել է կյանքից։ 2015-ին Հայաստան համահայկական հիմնադրամը շարունակել է հռչակած ծրագրերի կյանքի կոչումը, որոնցից ամենախոշորը 116 կիլոմետր վարդենիս Մարտակերտ ավտոմայր ուղուշինարարությունն է 35 միլիոն ԱՄՆ դոլար բյուջեով։ Ներկայումս ճանապարհի բոլոր 12 հատվածներում աշխատանքներ են ընթանում, դրանք տարեվերջին ամբողջությամբ ավարտին հասցնելու մտադրությամբ։ Շարունակվում է նաև բազմազավակ ընտանիքների համար բնակարանների կառուցման ծրագիրը, որի շրջանակներում 20 տուն կառուցվել ու կառուցվում է։ Զուգահեռ գործում են Հայաստանի Հանրապետության Սահմանամերձ և Արցախի Հանրապետության բնակարանները, վայրերի ենթակառուցվածքների, դպրոցների, հիվանդանոցների, համայնքային կենտրոնների շինարարական ծրագրերը։ Ընդհանուր թվով 30 նոր նախաձեռնություն է ամբողջացել 2015-ին, իր հաշվետվության մեջ ամփոփել է Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը։ Հիմնադրամը նաև կառույցի խնդիրներն է ներկայացրել, որոնք թերևս առավել արտահայտվել են ապրիլյան պատերազմից հետո։ Խոսքը բարեգործություն անելու ցանկություն ունեցող տարբեր կազմակերպությունների հետ միևնույն թափանցիկ դաշտում հավասար աշխատելու պայմանների մասին է։ Ես համարում եմ, որ հիմնադրամի նպատակներից մեկն է դա, որպեսզի մենք աչալուրջ լինենք բոլոր տեսակի դրամահավաքներին և համոզված լինենք, որ դրամահավաքի արդյունքում գոյացած միջոցները ուղղվում են հենց նման ծրագրի իրագործմանը և ժողովրդին տրամադրվում է պատշաճ հաշվետվություն իրականացված աշխատանքների մասին։ Ինչի պետք է մենակ համահայկական հիմնադրամը ամեն տարի ներկայացնի թե իր ֆիզիկական աուդիտը, թե ֆինանսական աուդիտը, թե ներ
ցույց տա բոլոր ծրագրերը, որ իրականացրել է, բացի այդ ապահովի բոլոր հաշվետվությունները, պետք է որ մենակ հիմնադրամը այդպեսի լինի, պետք է բոլորը այդպես աշխատեն, որպեսզի հասարակությունն ընտրություն կատարի, ում կատարել նվիրատվություն եւ ճիշտ է արդյոք կատարել նվիրատվություն այս կամ այն կազմակերպությունը։ Հաշվետվության նշանակալի ու ընթացիկ ծրագրերի մասին նաև տեսաֆիլմով է ներկայացվում, որից էլ պարզդարձավ, որ 2015-ին 12 համայնքային կենտրոններ են կառուցվել, որոշներն էլ շարունակվում են։ Կառուցվում են Ստեփանակերտի համար 9 և Սոս գյուղի դպրոցները, Շուշիի գիշերօթիկ մանկապարտեզը, Ստեփանակերտի ուռուցքաբանական կենտրոնը։ Վերստուգիչ հանձնաժողովը աուդիտորական դրական եզրակացություն է տվել հիմնադրամի հաշվետվությանը, ինչպես նաև արձանագրել շինարարության որակի զգալիորեն բարելավումը։ Հեռուստամարաթոն 2016-ի հավաքագրելիք միջոցների նպատակալողվածության թեման ավանդաբար հայտարարում է Արցախի հանրապետության նախագահը։ Նախքան առաջարկը Բակո Սահակյանը անդրադարձ է կատարել ապրիլյան պատերազմի ու ռազմական գործողությունների արդյունքում ստեղծված իրավիճակին։ Նախագահը Արցախի ժողովրդի եւ իր անունից մեծ իրախտագիտություն է հայտնել ներկաներին, ընդհանրապես Սփյուռքի հայրենակիցներին, դեպքերին անմիջապես արձագանքելու եւ սատարկանգնելու համար։ Հարգելի ներկաներ, ինչպես գիտեք, ապրիլյան պատերազմը լուրջ վնաս հասցրեց Արցախի հանրապետությանը, մեր խաղաղ բնակչությանն ու տնտեսությանը։ Ձեզնից ոմանք անձամբ են եղել տեղերում և տեսել ավերված բնակավայրերը, ծանոթացել հասցված վնասի չափին։ Հատկապես տուժել են Թալիշ և Մադաղիս գյուղերը, Մարտակերտ շրջկենտրոնը։ Պատերազմի հետևանքների վերացման, ավերված բնակավայրերի վերակառուցման, տուժած բնակության կարիքները հոգալու ուղղությամբ տարվում է համապատասխան աշխատանք, ինչին առաջին իսկ օրից ակտիվ մասնակցություն է ունենում Հայաստան համահայկական հիմնադրամ։ Այդ շրջանակներում էր նաև մայիսի 15-ին Միացյալ Նահանգներում կազմակերպված առաջին արտահերթ հեռուստամարաթոն։ Արդեն իսկ կարող ենք արձանագրել, որ տրված է խոստումնալից մեկնարկ այն մեծածավալ աշխատանքների համար, որոնք մեր առջևում են։ Հաշվի առնելով այս ամենը, առաջարկում եմ հեռուստամարաթոն 2016-ի ծրագրում ներառել ապրիլյան պատերազմից տուժած Արցախի բնակավայրերի վերակառուցում։ Հուսով եմ, որ առաջարկը կընդունվի և ինչպես միշտ համատեղ ուժերով մենք կարողանանք լուծել այս կարևոր խնդիրը։ Նախագահի առաջարկն ընդունվել է անվերապահ, անգամ առանց քվեարկության։ Այնուհետև հոգաբարձուների խորհրդի անդամները լրացուցիչ հարցեր ուղղեցին Բակո Սահակյանին Արցախի ներկա իրավիճակի ու կատարվելիք աշխատանքների կանոնակարգման մասին։ Մերի Դավթյան, Մայր Մկրտչյան, Երևանից օր ծրագրի համար։ Արցախի կրթօջախներում այսօր հնչել է վերջին զանգը։ Ուսումնական տարվա ավարտը եզրափակող տոնական արարողությունն այս տարի ևս հարուստ էր տոնական գույներով, սակայն ապրիլյան պատերազմի միջոցառումների բեմագրերում սրբագրումներ էր կատարել և հուզմունքի և ոգևորության չափներ մեծ։ Այսօր դպրոցին հրաժեշտ է տվել 1385 ավագ դպրոցի աշակերտ։ Տոնական միջոցառումների մասնակցել են վարչապետ Արայիկ Հարությունյանը, գլխավոր դատախազ Արթուր Մոսյանը, կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասարյանը, պաշտպանության նախարարի տեղակալ գեներալ-մայոր Սամվել Կարապետյանը։ Ստեփանակերտի համար 11 ավագ դպրոցն այս տարի թողարկել է 210 շրջանավարտ։ Կազմակերպիչները ներդրել են բոլոր ջանքերը հրաժեշտի միջոցառումը անմոռանալի դարձնելու համար։ Դեպի նոր կյանք ուղևորող երիտասարդների մեջ երկակի զգացողություններ են իրար հակասող։ Տխրության և ուրախության մեջ, սակայն, պատասխանատվության մեծ զգացողություն կա։ Պետք է հայրենիքի արժանի զավակը լինել։ Շրջանավարտներին շնորհավորական խոսքն է հղել վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Բոլորին հաջողություններ եմ մաղթում, ոչ միայն քնություններին, ինչպես մենք ենք ասում, այլ նաև այն մեր երիտասարդներին, ովքեր մասնագիտություն են ընտրելու, և ցանկանում են որ ապագայում բավարարված լինեք ձեր այսօրվա որոշումներով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարար Սլավա Ասարյանը ողջունել է վերջին տարիներին ուսման նկատմամբ աշակերտների լուրջ մոտեցումներն ու նպատակասլաց աշխատանքը, արդյունքը առարկայական օլիմպիադաներում ինտելեկտուալ խաղերի սպորտի բնագավառում ունեցած բազմաթիվ հաջողություններն են։ Ուրցիչներ, ես խոսքս ուղում եմ ձեզ, որովհետև այս ամենը ձեր կրթնաջանն ու յուրական աշխատանքի արդյունքն է։ Եվ անկասկած, յուրականչուր մի դպրոցական, հատկապես դպրոցն ավարտելուց հետո էր զգում, որ ինչքան է իրենց նկատմամբ փոխադարձ եղել ուրցիչը։ Միջոցառմանը շրջանավարտները հանդես են եկել շնորհակալական ջերմ խոսքերով, հայրենասիրական երգերով ու ազգագրական պարերով։ Տոնական և հուզառատեր օրը նաև մայրաքաղաքի Սախարովի անվան համար 8 ավագ դպրոցում 99 շրջանավարտներ բեմում են իրախտիքի և հրաժեշտի խոսքերը ասելու իրենց ուսուցիչներին։ 12-րդ դասարանի ավարտականները ջանքով եռանդ չեն խնայել իրենց և ներկաների օրը տպավորիչ բովանդակալից դարձնելու համար
այն համեմելով երկու պարով։ Ապրիլյան պատերազմը իհարկե իր ուղումներն ամտցրել է ծրագրի մեջ։ Մենք ավելի շատ վերջի զանգի հարողության մեջ ավելի շատ արդեն ուշադրություն ենք դարձրել աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությանը։ Բոլորը հուզմունքը չթաքցնելով շնորհավորում են շրջանավարտներին, իրսաներին բարի երդ մաղթելով Դասղիկ Աիդա Սարգսյանը հորդորում է պատվով ասնել կյանքի բարձ ճանապարհները և երկրի համար պիտանի մարդ դառնալ։ Մեր դասարանի երեխաներ էլի շատ հաջողություններ են արձանագրել այս 3 տարիների ընթացքում։ Ունենք թեխելացի առաջադիմություն ցուցաբերող երեխաներ, թեսպորտի և փեպարի ասպարեզում։ Ցանկանում են, որ միշտ իրենց ապագան բարի լինի, իրենց ապագան տեսանելի լինի, որպեսզի մեր երեխաները կարողանան հասնել իրենց նպատակներին, ապրեն ու շնացնեն մեր երկիրը։ Ուշ նպատակասլացություն և գիտակից երիտասարդության շեմի խելացի ու հավասարակշռված որոշումների կայացում բարեմաղթանքներն ուղղված են կյանքի նոր փուլ մտնող այս շրջանավարտներին։ Այսօր շատ հուզված եմ, տրամադրությունս բարձր է իհարկե, և ուրախ եմ, որ այս մեր հզոր բանակի ուշի շնորհիվ կայացավ նման ծրագիրը։ Դե հասկանալի է, այսպիսի պայմաններում շրջանավարտ դնելը շատ դժվար է, ինչպես ծնողների համար, այնպես էլ երեխաների համար, բայց մեր այս մարդասերնդին և այս լավ սերնդին ցանկանում եմ հաջողություններ, մեծամեծ հաջողություններ, որ ոչ մի ռումբ չպակի, ոչ մի ռումբ, թող ախաղության աղավնին թևածին մեր երեխաների ճամփաներին։ Տնորինությունն օրվա հերոսներին հորդորում է, որ երբեք չկորցնեն կապը միմյանց և հարազատ կրթօջախի հետ, նորանոր նվաճումներ, հաջողություններ, վերելքի բազում ուղիներ, իսկ ամենագլխավորը, որպեսզի յուրաքանչյուրն անկախ ընտրած մասնագիտությունից դառնա հայրենիքին արժանի ու նվիրյալ քաղաքացի։ Տրամադրությունները շատ լավ են, շնորհավորում են բոլորին, բոլոր շրջանավարտներին և ցանկանում եմ հաջողություն։ Մեծ հույսեր ունենք ապագայի հետ կապված, հուսով ենք, որ կընդունվենք բոլորս, բոլորի մաղթում են, որ լավ հասնեն քնությունները և ապագայում հասնեն մեծ հաջողությունների։ Օրը շատ ուրախ է, շնորհավորում եմ բոլոր շրջանավարտների տոնը, ցանկանում եմ բոլորին քնություններում հաջողություն։ Նպատակներս մեծ են հայրենիքիս նկատմամբ, դպրոցն ավարտելուն պես հայրենիքիս ծառայելու, պարտքս մատուցելու։ Հասնել ամենալավին, լավ մարդ դառնալ ու բոլորին վերջին ձանգը շնորհավորում եմ։ Շնորհավորում եմ բոլոր քաղաքին և մեր հայ զինվորներին, խաղաղություն եմ մաղթում մեր Ղարաբաղին։ Դասղեկ Նարինե Պողոսյանի համար շրջանավարտների երկրորդ թողարկումն է, մանկավարժի համար կրկնակի տոն է, այսօր նաև իր դուստրն է ոտ դնում կյանքի նոր շեմին, իսկ այս աշակերտների հետ վերջին 3 տարում այնքան է մտերմացել, որ դժվարանում է պատկերացնել իր հետագա գործունեությունն առանց նրանց։ Առազատ են այդ բոլոր երեխաները ինձ համար, մտերմանում ես, ընկերանում ես որպես ընկերս իրենց համար, որպես ծնող, շատ դժվար է լինում այդ վերջի պահը, վերջին օրը շատ հուզիչ է լինում, նրանց հիշելով, որ հաջորդ մյուս տարին սեպտեմբերի 1-ին չենք հանդիպելու, նորից հայացքները իրար չեք տեսնելու։ Հուզիչ է և մի փոքր էլ իհարկե ուրախալի է, որովհետև տոն է, ցնցում ենք ուրախություն և երեխաներին ուղարկում ենք դեպի նոր կյանք ոգևորվածությամբ։ Շրջանավարտները գիտակցում են, այսուհետ մտնում են կյանքի նոր փուլ, իհարկե ուրախ են, որ հրաժեշտ են տալիս դպրոցական կյանքին, առջևում հետաքրքիր իրադարձություններով ու փորձություններով լի նոր շրջան է, բայց միևնույն ժամանակ տխուր են, որ հրաժեշտ են տալիս տարիների ընթացքում արդեն հարազատ ու սիրելի դարձած դպրոցին ու ուսուցիչներին։ Բոլորս բարձր տրամադրությամբ ենք սպասել ենք այս օրին, բայց չենք իմացել, որ այսպես է լինելու, բոլորի երեսին արդյունքներ են երևում, դե ինչ ասեմ, վերջին զանգն է, բոլորին շնորհավորում եմ, բոլորին հաջողություն, ինչ որ ցանկան մեկ թող իրականանա։ Մեր առաջ բացվում է նոր դռներ, նոր կյանք, նոր հույզերով, նոր ուրախությամբ։ Մենք ամենքս ունենք նպատակներ և ես ցանկանում եմ, որ բոլորի նպատակներն ու երազանքները իրականանան։ Տոնական վարսը վերջին դասի ավարտ նազդարարող Զանգի Ղողանջ Սախարովի անվան կրթօջախի 5 դասարանների 99 շրջանավարտներն ասնում են նոր հորիզոնների նվաճման։ Գենադե Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, Արտավազ Գրիգորյան, օր։ Վերջին զանգի արարողությունները նաև հիմնական դպրոցներում ստացվել այնպես, որ դպրոցին հրաժեշտ են տալիս ոչ միայն 12-րդ, այլև 9-րդ դասարանի աշակերտները։
Նոր ուսումնական ու միջնակարգ ավագ դպրոցներում նիջի մասնագիտական հաստատություններում իրենց ուսումը շարունակելու է 2038 աշակերտ։ Ստեփանակերտի համար 1 դպրոցում եւս այսօր տոնական տրամադրություն էր։ 9-րդ դասարանի աշակերտներն իրենց բարձր տրամադրությամբ ու միաժամանակ ուսումն առատ ապրումներով հրաժեշտ են տվել իրենց առաջին կրթօջախին ու ուսուցիչներին։ Ավագ դպրոցի շրջանավարտներից բացի հիմնական դպրոցի շրջանավարտներին շնորհավորել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Կառավարության ղեկավարը դպրոցում էր նաև ծնողի կարգավիճակով շրջանավարտի վկայականների հանձնման հանդիսավոր միջոցառումից առաջ Արայիկ Հարությունյանը մաղթել է, որ ուսման հանդեպ սերը մշտապես ուղեկից լինի։ Իրականում ես այստեղ ոչ թե որպես վարչապետ, այլ որպես ծնող, ուզում եմ մեր բալիկներին բոլորին շնորհավորել։ Երկրորդ փուլն է կանցել մեր կրթական համակարգում, շուտով բոլորը տեղափոխվելու է արդեն այլ դպրոց, ավագ դպրոց, ձեր կյանքի առաջին ընտրությունն եք դուք կատարում, որովհետև այդտեղ արդեն դուք պետք է ընտրեք ուղղությունը, դեռ ոչ մասնագիտությունը, այլ ուղղությունը։ Եվ համոզված եմ, որ այդ որոշումը ձեզ համար վճռական է լինելու ձեր կյանքում։ Եվ ուզում եմ բոլորիդ հաջողություններ մաղթել։ Եվ ուզում եմ, որ լավ սովորեք, որ կարողանաք պիտանի լինեք մեր հայրենիքին։ Եթե այսօր հպարտանում եք, որ մեր զինվորները կարողացել են պաշտպանել մեր հայրենիքը, սա մեր գերագույն խնդիրն է, վաղը այդ պաշտպանությունը հնարավոր է լինելու միայն, եթե դուք լավ սովորեք, որտեղ արդեն անցել է այն դարաշրջանը, որ զենքով կամ ուժով են պայքարում։ Այսօր վերջին զանգը հնչել է նաև Մարտակերտի շրջանի դպրոցներում, բոլորում, բացի ապրիլյան ագրեսիայի արդյունքում տեղահանված Թալիշի և Մատաղիսի դպրոցներից։ Այս երկու գյուղերի երեխաները այժմ սովորում են այլ բնակավայրերի դպրոցներում։ Մեր ռեպորտաժը Մարտակերտի Վալադիմիր Բալայանի անվան միջնակարգ դպրոցից է։ Ընդամենը մեկ ամիս առաջ Մարտակերտում ոչ ոք այսօրվա հրաշքին չէր հավատում։ Հրաշքը վերջին զանգի արարողությունն է, հրաշքը շփման գծում կանգնած զինվորների հերոսությունն է, որ հնարավորություն տվեց երեխաներին վերադառնալ։ Ահա թե ինչու այսօր շրջանավարտներին հավասար նաև ողջունում էին արարողությանը հրավիրված զինծառայողներին։ Մարտակերտի Վլադիմիր Բալայանի անվան առաջին դպրոցի տնօրեն Լիդիա Պետրոսյանի խոսքով վերադարձել են համարյա բոլոր շրջանավարտները, բացակայն ընդամենը 5-ը։ Վերջին զանգի արարողությունն այստեղ հնարավոր եղավ մեր սահմաններին իրենց կյանքի ու առողջության գնով մեր երկրի անկախությունն ու ազատությունը պաշտպանող հայկ հաջորդիների շնորհիվ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել դպրոցին, ուսուցչական կոլեկտիվին, բոլոր այն մարդկանց, ովքեր այս կամ այն կերպ աջակցել են այս սերնդին, շրջանավարտներին, մեր շրջանավարտներին, որպեսզի նրանք հետ վերադառնան, կարողանան գան։ Մաղթում եմ մեր զինվորներին անփորձանք խաղաղ ծառայություն խրամանտներում և նրանց արյունով ներկվացողը, ես համոզված եմ, որ մենք ամուր կկարչենք, կպահենք և մեր շրջանավարտները արժանին կլինեն նրանց։ Շնորհակալական խոսքեր այսօր Մարտակերտում փոխադարձ էին։ Վերջին զանգի արարողությանը ներկա զինվորականներն էլ, ովքեր մի քանի կիլոմետր այն կողմ սահման են հսկում, շնորհակալ են ծնողներին, որ վերադարձրել են երեխաներին, ուսուցիչներին, որ խաղաղ կյանքին վերադառնալու խորհրդանիշ արարողություն են կազմակերպել։ Սա եւս մեկ անգամ փաստում է, որ մեր ժողովուրդը հավատում է իր զինվորին, իր սպային։ Զորամասի հրամանատարի անձնակազմի հետ տարվող աշխատանքի գծով տեղակալ Ալիք Սարգսյանի ուղերձը այսօր վա հրամայականին համահունչը։ Տղաները համալրելու են պաշտպանության բանակի տարբեր զորամասեր, ձեռք են բերելու հայ տղամարդուն անհրաժեշտ երկրորդ հայերենի պաշտպանի մասնագիտությունը, աղջիկներն էլ առաջնորդվել են, համոզված եմ, նժդեհի այն պատվիրանով, որ ապագա զինվորը մեծանում է հայ մոր ափի մեջ։ Տղաներն այդ ուղերձին վերաբերվում են տղամարդավարի, ով է զինվորը, ինչ է հայրենիքը, պարտքը, գիտեմ ոչ թե գրքերից, այլ իրենց կյանքին վաղաժամ հասունություն տված պատերազմական օրերից։ Դպրոց ավարտելուց հետո մենք գնալու ենք բանակ, ծառայելու ենք տղամարդավարի և մեր պարտքը տալու ենք հայրենիքին։ Հայրենիքիս նման կլինեմ իմ հայրենիքիս պաշտպան։ Իսկ այսօր իրենք հաղթահարեցին իրենց կյանքի ամենադժվար փորձություններից մեկը։ Կարողացան ի հերճուկս ամեն ինչի գալ ու վերջին զանգի ողարժները լսել հարազատ դպրոցում։ Թեկուզ այս դժվար իրավիճակում կարողացանք այսպիսի միջոցառում կազմակերպել, կարծում եմ մեզ հաջողվեց այն,
եւ մենք կարդարացնենք բոլորի հույսերը եւ կհասնենք մեր բոլոր նպատակներին։ Միշտ կհիշենք մեր դպրոցը, մեր ուսուցիչներին եւ տնօրինությանը, ինչպես նաեւ շնորհավորում եմ մնացած շրջանավարտներին ավարտման կապակցությամբ։ Մնացած ամեն ինչով գուցե թե Մարտակերտի առաջին դպրոցում տեղի ունեցած վերջին զանգի արարողությունը որևէ բանով չէր տարբերվում մյուս դպրոցների արարողություններից։ Այստեղ էլ շատ էին ժպիտները, փուչիկներն ու ծաղիկները, մաղթանքները, ապագա առաջին ցիներին փոխանցվեց գիտության խորհրդանշական բանալին։ Երբեք ու երբեք չլքեք Արցախը, չէ՞ որ մեր հայրենիքը դա միակն է, միակ կանչող փարոսը ամբողջ աշխարհում սփռված հայերի համար։ Մաղթում եմ նրանց առաջին հերթին խաղաղություն, նորանոր հաջողություններ այս նոր կյանքում։ Եղեք երջանիկ, սիրեք եւ սիրվեք, սիրելի շրջանավարտներ։ Լուսին Ավանեսյան, Բենիկ Ղարախանյան, օր։ Երեք Ստրասբուրգում Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը հանդիպում է ունեցել Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Նիլս Մուժնիկսի հետ։ Հանդիպման ընթացքում պաշտպանը Եվրոխորհրդի հանձնակատարին է ներկայացրել Լեռնային Ղարաբաղի նկատմամբ ադրբեջանական զինված ուժերի դաժանությունները եւ ընդգծել, որ դրանք այդ պետության բարձր աջակցությամբ իրականացվող հայատյաց քաղաքականության հետևանքն են։ Արման Թաթոյանը նշել է ԼՂՀ իրավապաշտպան եւ ժողովրդավարական հաստատությունների մասնակցության կարեւորությունը միջազգային մակարդակի քննարկումներին, հաշվի առնելով, որ ադրբեջանական ագրեսիան ուղղված էր հենց ԼՂՀ խաղաբնակցության դեմ եւ որ իրավունքների պաշտպանությունն առաջնահերթ է անկախ որևէ հանգամանքից։ Դա կարեւոր է բռնություն սերմանող ադրբեջանական ագրեսիվ շարունակական քաղաքականության պայմաններում։ ԼՂՀ մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանի նախաձեռնությամբ այսօր Արցախի Մայր Բուհում կայացել է հանդիպում ուսանողների հետ։ Նպատակը մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի եւ բուհի միջև գործնական հարաբերությունների հաստատումն է։ Ռուբեն Մելիքյանը նաեւ պատրաստակամություն հայտնեց հաճախակի հանդես գալ դասախոսությամբ։ Արցախի պետհամալսարանի ռեկտոր Մանուշ Մինասյանը ողջունելով ներկաներին ասաց, որ Ռուբեն Մելիքյանին թերևս ներկայացնելու կարիք չկա, որովհետև 1 տարի առաջ նա այս նույն դահլիճում հանդիպել է ուսանողների հետ։ Մայիսի 5-ին նա ստանձնել է ԼՂՀ մարդու իրավունքների պաշտպանի լիազորությունները։ Շնորհավորելով նորանշանակ օմբուդսմենին, Մանուշ Մինասյանը բեղմնավոր աշխատանքի մաղթել նրան։ Իսկ հանդիպումը կայացել է Ռուբեն Մելիքյանի առաջարկությամբ։ Նրա իսկ ցանկությամբ առաջին ինստիտուցիոնալ հանդիպումը պիտի կայանար Մայր Բուհում, քանի որ այստեղ է ծնվում ապագան։ Նայելով բուհերին մենք կարող ենք տեսնել, թե ինչպիսի վաղվա օր մենք ունենք։ Հանդիպումը վերջին զանգի հետ համընկնելը խորհրդանշական է համարում, քանի որ ներկաներից շատերը արդեն բուհի շրջանավարտներ են եւ այն սահմանային օր կարելի է համարել երեկվա ու վաղվա միջև։ Երկու հարաբերություններում կարելի է ասել, որ այս սահմանային վիճակում են գտնվում։ Կարծես թե մի սենյակից դուրս ենք եկել, մտել ենք միջանցք, հիմա պետք է մյուս սենյակը մտնենք։ Եվ դա պայմանավորված է շատ ավելի, այսպես, ոչ ուրախ, շատ ավելի տխուր, շատ ավելի ցավալի իրադարձություններով։ Ես կարծում եմ, որ ապրիլի 1-ը եւ ապրիլի 2-ը իրարից սկզբունքորեն են տարբերվում։ ԼՂՀ մարդու իրավունքների պաշտպանի գնահատմամբ իր գործունեության հիմնական ուղղությունն առաջիկայում պիտի լինի ապրիլյան պատերազմի հետևանքները։ Պատերազմն ավարտվել է, բայց դրա հետևանքները ոչ, ասում է Ռուբեն Մելիքյանը։ Որոշակի ժամանակ հետո ունենալու ենք ադրբեջանական ուժերի կողմից թույլ տված դաժանությունների վերջնական զեկույցը։ Արցախն ինքնուրույն միավոր է եւ այդ կերպ պիտի ընկալվի նաեւ արտաքին աշխարհի համար։ Արցախի օմբուդսմենը գտնում է, որ այս դաշտում անելիքներ շատ կան։ Միջազգային հարությունը երբեմն մեզ դիտում է որպես, դե հիմա Հայաստանն է, Հայաստանը հետ կարող ենք խոսել, ու դա մեծ process է։ Այստեղ մարդու իրավունքների պաշտպանը անելիք ունի, այստեղ մարդու իրավունքների պաշտպանը աշխատելու տեղ ունի։ Մենք պետք է չլռենք յուրաքանչյուր դեպքում, եթե ինչ-որ մեկը մեր պետականության, մեր դրոշի, մեր, այսպես ասեմ, մեր ինքնության նկատմամբ ոտնձգում է։ Պատճառներից մեկն էլ այն է, որ ի տարբերություն մեր հակառակորդի մենք այնքան էլ ակտիվ չենք։ Ադրբեջանը միջազգային ցանկացած հարթակ օգտագործում է ուղերձ ներկայացնելու համար։ Մեր սերունդը պիտի գիտակցի, որ իրավիճակ փոխելու համար իրենից շատ բան է կախված։ Այստեղ նստած յուրաքանչյուրը դուք կարող եք ձեզ հարց տալ, թե ինչ կարող եմ ես անել, որպեսզի իմ աշխատանքը օգնի պետականությանը ու օգնի իմ հայրենիքին։ Հանդիպելու հիմնական շարժառիթը նաև մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը հետագա կադրերով համալրելու խնդիրն է, եւ այդ հարցում անհրաժեշտ է հենվել բուհերի ներուժի վրա, ասում է բանախոսը։ Իմացեք, որ լավ մասնագետները ինձ թվում է այն մարդիկ, որոնք լավ կրթություն են ստացել, ես լավ են դրսևորել,
չեն կարող առանց աշխատանքի մնալ, չեն կարող առանց հնարավորությունների մնալ։ Մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը գործունեության երկար ճանապարհ չի անցել եւ որպես նոր դիտանկյունից աշխարհին նայող կառույց նրա հիմնական գաղափարախոսությունը հետեւյալն է։ Շատ հարցեր հնարավոր է լուծել կողմերին լսելով, խնդիրը քննարկելով, հայտարարություն անելով, ճիշտ ճանապարհը հրապարակային կամ ոչ հրապարակային ցույց տալով։ Ես ձեզ ոչ եմ անում եւ հորդորում եմ, որ դուք ձեր ցանկացած ոլորտում աշխատանքի ընթացքում միշտ հետևեք մեր աշխատանքներին եւ եթե ունեք քննադատություն, չկաշխատվեք դրանք ներկայացնելուց, որովհետեւ Արցախի ցանկացած ինստիտուտը Արցախի ժողովրդինն է եւ մեր ցանկացած սայթակում կլինի մեր պետականության սայթակում, մեր ցանկացած հաջողություն մեր պետականության մեր ընդհանուր հաջողությունն է։ Ջերմ ու անկեղծ մտնոլորտում Ռուբեն Մելիքյանը պատասխանեց նաև ուսանողների հարցերին եւ հավաստիացրեց, որ նման հանդիպումները նաև դասախոսության ձևով կլինեն հաճախակի։ Ինչ աշխատանք է կատարել մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը 20 օրվա ընթացքում։ Հարցինի պատասխան մարդու իրավունքների պաշտպանը նշեց, որ կխախտի ավանդույթը եւ 100 օրվա փոխարեն ավելի շուտ հանդես կգա հաշվետվությամբ։ Գոհար Ռուստամյան, Հայկ Բաբայան, օր։ Բերքավակից առաջ գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը թարմացնում է գյուղտեխնիկայի պարկը։ Ներկրված գերմանական արտադրության 6 կոմբայնը ձեռք են բերում հողագործները։ Պետությունը շարունակում է աջակցել ծրագրի մասնակիցներին ու լիզինգային պայմաններով դրանք տրամադրել ցանկացողներին։ Ներկրված կոմբայների ընդունման աշխատանքներին այսօր հետևել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Սա գերմանական Deutsch Farmagnich-ի կոմբայների վերջին կանգառը չէ։ Գյուղ ոլորտի մասնագետներն ընդունում են հաշվառում, որից հետո միայն հանձնում սեփականատերերին։ Այս մեկը շուտով ընդգրկվելու է Ասկերանի շրջանի Հունձի աշխատանքներին։ Ակնաղբյուր սիմենատնտեսն ավելի քան 150 հեկտար հող է մշակում։ Համոզված է նոր ու արդեն սեփական տեխնիկայով ավելի հեշտ է լինելու։ Դրան զուգահեռ փորձելու է օգնության ձեռք մեկնել հարևան մենատնտեսներին, ավելացնում է մատչելի գներով իհարկե։ Իման նկատում ընդհանրապես, որ հողագործությունը առաջադիմություն կա, նախկին ժամանակների որ հայմատում ենք, բերքատվությունը բարձրանում, որ բերքատվությունը բարձրանում է, պիտի ժամանակակից տեխնիկա հնձի արտերը եւ բարձր բերքատվության դեպքում գյուղացիները կարողանան իրանք էլ օգտվեն այդ տեխնիկայից, համեն դեպս տեխնիկայի տերն էլ պիտի հաշվի առնեն, որ կառավարությունը իրենց սուբսիդավորում է տեղերում, գյուղերում, հնարավոր է գյուղացիներին ինչ որ զիջում կատարեն։ Կոմբայների ընդունման աշխատանքներին այսօր հետևել է վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Տեխնիկայի շուկայական գինը 58 միլիոն դրամ է։ Գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամն այն հողագործներին տրամադրում է լիզինգային տարբերակով արժեքի 30% սուբսիդավորմամբ եւ 6 տարի մարման ժամկետով։ Պետության կողմից սուբսիդավորում է 30% չափով, կոմբայները տրամադրվելու են 40 միլիոն դրամով 6 տարի ժամկետով։ Մուծում է 10% չափով, այսինքն 4 միլիոն դրամ կանխավճար, մնացածը առանց տոկոս 6 տարվա ընթացքում յուրաքանչյուր տարի հավասարաչափ մարումների պայմանով, այսինքն 6 միլիոն յուրաքանչյուր տարվա համար։ Ներկրված 6 կոմբայնից մեկի սեփականատերն էլ Ժիրայր Տոնապետյանն է, արդեն 7 տարի ապրում է Արցախում եւ զբաղվում գյուղատնտեսությամբ։ Միայն 300 հեկտարի վրա ծորեն ուգարի է ցանել, ասում է հողագործի համար ծրագիրը շահավետ է, պետության աջակցությունն է զգալի։ Մասնավոր մեքենա-տրակտորային կայան ունի Սիրիահայը, հիմնականում աշխատում են երկրի հարավային թևում, արդյունքները կարծես գոհացնող են։ Ասկից առաջ 2 տրակտոր արադեմ վարգի միջոցով, ոյս հալ կոմբայն արադեմ, ու ինչպես որ ցեն նորակալ են կառավարության, որով աջակցեն հողագործին, որ կարենը անշուշտ մարդի մասեմն ես դերտամ կոմպանիա կնեմ, չեմ կարած, բայց գյուղատնտեսության աջակցության միջոցով հեշտ կլա հողագործին, որ աշխատի ավելի զարգացնի իր գործով հարաճ տանը։ Գերմանական գյուղտեխնիկան Արցախում օգտագործելու փորձ ունեն ոչ միայն կոմբայններ, այլ նաև տրակտորներ երկրի տարբեր շրջաններում։ Գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի արտադրության բաժնի պետի խոսքով Դոչֆարն արդարացված է։ Տեղացի մասնագետները որոշ փոփոխություններ անում են պայմանավորված ռելիեֆով։ Կոմբայները արդեն Ղարաբաղում աշխատում են, 2012 թվականից արդեն մասնակցելու են 4-րդ բերքահավաքին։ Հիմնականում կոմբայները իրենց դրսևորել են լավ, հաշվի առնելով մեր բնակլիմայական պայմանները եւ ռելիեֆը, որոշակի
կոլեկտիվներ ենք մտցրել, ասինքն հնձիչի լայնության, երկարության, սենսորների տեղադրման եւ այլն եւ այլն։ Ունենք լուրջ կապեր, տեխնիկական կապեր արտադրող գործարանի հետ, համապատասխան մասնագետների հետ, կարողանում են ժամանակին ապահովել անհրաժեշտ պահեստամասերով։ Այսպես գյուղվոլորտը պատրաստվում է հացահատիկի բերքահավաքին, մասնագետները նկատում են։ Հիմնադրամի մեքենատրակտորային կայանների կողքին գործում են նաև մասնավորները։ Նպատակը մեկն է՝ ունենալ զարգացած գյուղատնտեսություն և անկորուստ բերքահավաք։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Ինչպես արդեն հայտնել ենք, երեք վարչապետ Արայիկ Հարությունյանը հարցազրույց է տվել Արցախի հանրային հեռուստատեսությանը։ Կառավարության ղեկավարը պատասխանել հասարակական հնչեղություն ունեցող մի շարք հարցերի, անդրադարձել ապրիլյան պատերազմին ու կառավարության հետագա քայլերին։ Վարչապետ Արայիկ Հարությունյանի հարցազրույցի ամբողջական տեսագրությունը դիտեք վարկաներանց։ Եղանակի տեսության հովանավորն է SBS ընկերությունը։ Հանրապետության տարածքում կդիտվի փոփոխական անպամատություն, ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է կարկուտ, վարկյանում 2-7 ամպրոպի ժամանակ 20-25 մետր ուժգնությամբ հարավ-արևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը գիշերը 10-14, ցերեկը 20-25 աստիճան տաքություն։